Ուսումնական տարվա մեկնարկը տրված է, բոլոր կրթական հաստատություններում տոնական ու բարձր տրամադրություն է։ Ալավերդու համար 1 հիմնական դպրոցում առաջին դասարանցիներին դիմավորում են երգով, պարով ու շնորհավորական ուղերձներով։ Այս տարի 8 առաջին դասարանցիներ համալրել են դպրոցականների շարքերը։ Մենք առաջին դասանիս անելքոտում ենք լինել կարգապասել ու արգել ուսուցիչներ։ Նախորդ ուսումնական տարում դպրոցը տվել է 15 շրջանավարտ։ Տնօրենը նշում է, այս տարի ընդունված երեխաների թվականակը բավականին փոքր է և տարեցտարի այդ թիվը նվազելու միտում ունի։ Թաղամասում ունեցել ենք 4 ծնուն, 4 երեխաներն էլ համալրվել են այլ թաղամասերից։ Իսկ ծնողը ի վիճակի չէ այլ մեր պայմաններում այլ թաղամասից իր երեխային բերի մեր դպրոց, որովհետև գիտենք, որ առնվազն 400 դրամ պետք է ինքը դրամական այդ ֆինանսը ծախսի, որպեսզի երեխային հասցնի մեր դպրոց։ Հիմնական ուղակում մենք տեղ չունենք, սահմանային տեղերով լրացված են, իսկ տարական ուղակում դեռևս ունենք թափուր տեղեր, կարող ենք ընդունել շակերտներ։ Թեպետ երեխաների թվականակը տարեստարի նվազում է, Ալավերդու համար 1 դպրոցում նոր ուսումնական տարին սկսում են ձեռքբերումներով։ Այսուհետ աշակերտները հնարավորություն կունենան 5 առարկաներ ուսումնասիրել վերազինված լաբորատոր դասասենյակներում։ 5 առարկայից մենք ունենք, ստանում ենք հզոր լաբորատորիաներ, աշխարհագրություն, կենսաբանություն, ֆիզիկա, քիմիա, ինֆորմատիկա։ Առարկաները արդեն կարող են կազմակերպել հզոր համալրված տեխնիկայով, սարքավորումներով, լաբորատորիաներում։ Տոնական միջոցառման ընթացքում նախորդ ուսումնական տարում բարձր առաջադիմություն գրանցած 9 աշակերտներ ստացան գովասանագրեր, իսկ հանդիսույթը ամփոփվեց գեղեցիկ ակնկալով։ Ցանկանամ առաջինը լինի խաղաղ մեր երկիրը, որպեսզի կարողանա յուրաքանչյուր ուսուցիչ իր գործը ավարտին հասցնել։ Նաև ցանկանում եմ առողջ ուսումնական տարի։ Շատ եմ սիրում դպրոցը, շատ-շատ եմ ուզում գամ, եկել եմ, որ շատ լավ սովորեմ։ Շատ տխուր կլինեմ, որ ավարտեմ, քանի որ այստեղ բոլոր ուսուցիչներին շատ եմ սիրում ու բոլորն ինձ համար արդեն հարազատ են դարձել։ Նոր ուսումնական տարին ձեռքբերումներով է սկսվել նաև Ալավերդու համար 5 ավագ դպրոցի 110 աշակերտի համար։ Շենքային պայմանները հիմնովին փոխվել են, բարեկարգվել, այս պահին էլ ընթանում են շենքի ջերուցման համակարգի տեղադրման վերջին աշխատանքը։ Մի նոր խնդիր, սակայն, նոր ուսումնական տարին է բերել։ Կրթական ոլորտի նոր չափորոշիչներով պահանջվում է խմբավորել ուսումնասիրվող առարկաները, որն էլ մի շարք բարդություններ է առաջացրել, ընդհուպ մինչև դասասենյակների պակաս։ Խմբերով ուսուցում եք գնում։ Այմա հենց այս պահին մեր 10-րդ դասանցիները, մենք տեսեք 10-րդ դասարան, որպես այդպիսին 2 դասարան են, 2 դասարան են, բայց խմբերի քանակով 5 են, լուրջ հարցը, որպեսզի պատկերացնեք ինչ է կատարվում։ Մենք ունենք մի խումբ, որտեղ մի աշակերտ կա։ Այսինքն այդ աշակերտը տվյալ առարկան մենակ ինքնանստում 10 ժամ։ Ուսուցիչը միայն դրա հետ աշխատում։ Էլի խնդիրների մասին։ Դպրոցներին զուգահեռ Ալավերդու տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոնը վերսկսելով համալիր աջակցությունը ևս բախվել է խնդիրների։ Կենտրոնի տնօրենը ասում է, շահառու երեխաների թվականակը գնալով մեծանում է, զուգահեռ նաև մյուս խնդիրները։ Վերջինս պայմանավորված է նաև դպրոցներում ռեսուրս սենյակների բացակայությամբ։ Ընդհանուր համագործակցում և համալիր աջակցություն է տրամադրվում 40 դպրոցի, 22 նախադպրոցական ուսումնական հաստատության ընդհանուր առմամբ 230 երեխայի։ Օգոստոսից պարբերաբար դպրոցներ են հաճախը մեր մասնագետները, խորհրդատվություններ, աշխատանքներ որոշակի մասնագիտական կատարել, անելիքներ ունեինք մինչև սեպտեմբերի 1-ի մեկնարկը տալը։ Տարին սկսվելու հետ բախվում ենք նաև որոշակի խնդիրների, թե մասնագիտական քիչ ռեսուրսի, թե դպրոցներում ոչ ճիշտ ռեսուրս սենյակների, մի խոսքով խնդիրները շատ-շատ են, բայց հույսով ենք, որ այս տարի ավելի կբարելավվեն միջոցները, թե դպրոցներում, թե տմակի, որպեսզի մասնագիտական աջակցությունները երեխաների էլ ավելի պատշաճ ձևով կազմակերպվի։ Նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ առանձնակի ջերմությամբ ուզում եմ շնորհավորել առաջի դասարանցիներին, թող նրանց մուտքը դպրոց լինի անմոռանալի։ Շնորհավորանքներս եմ ուզում նաև հղել մեր կրթության ոլորտի ներկայացուցիչներին։ Ի վերջո, կրթությունը պահպանողական ոլորտ է։
Սակայն 1990-ականներից վերջ չունեցող տարբեր ճաշակներ սպասարկող բարեփոխումները, հատկապես որ հաճախ այն կարևորում է միայն արտաքին ձևը և ոչ բովանդակությունը, ի վերջո խանգարում է կրթության որակի կայունացմանն ու զարգացմանը։ Սակայն մեր նկարահանած դպրոցներում վստահ են, որ յուրաքանչյուր նոր ուսումնական տարին իր հետ բերելու է կրթության նոր չափանիշներ և նշաձողեր, որն էլ հետագայում ստեղծելու է գիտակրթական նոր միջավայր և նոր հասարակություն։ Մանանավարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անգյուն գումարած 3 հեռուստաընկերություն։